օրինագիծը, որը որ պատրաստվել է հոսկազարության պաշտպանության կոմիտեի Երևանի մամուլակումբի եւ մեծ նախաձեռնությունների կենտրոնի հետ համատեղ, ինքը իր ոգով շատ ազատական է իհարկե եւ հաշվի առնում եւ միջազգային փորձը եւ ժամանակակից մոտեցումները, բայց իշխանական ազգերում այնուամենայնիվ կան մարդիկ, որոնք որ նաեւ որոշում ընդունողների մեջ են, որոնք որ չեն տիրապետում այդ մտեցումներին և ուղղակի կարծում են, որ այդ ազատականացումը կարող է բերել ինչ-որ լուրջ հետևանքների իրանց համար անընդունելի։ Մասնավորապես ես տեղյակ եմ, որ այնտեղ կան մարդիկ, որոնք որ հարց են տվել, իսկ ինչ է, ով ուզի հեռուստաընկերություն կարող է բացել։ Դա ամենևին էլ 21-րդ դարի հարց չի, դա կարող է 20-րդ դարի սկզբին գուցե վտահոգիչ դներ իշխանությունների համար, հա, կամ 20-րդ դարի կեսերին, բայց հիմա, երբ տեխնոլոգիաները այսպես զարգանում են և որևէ արգելանք հնարավոր չի դնել լրատվական գործունեություն իրականացնելու համար, հեռուստաընկերությունները, առհասարակ հեռուստատեսությունը պետք է բացառություն այդտեղ չկազմի։ Եվ մենք հիմա մեզ հարց չենք տալիս, չէ՞, ինչ է ամեն մարդ պարելու իրավունք ունի, իսկապես պարելու իրավունք ունի, բայց ամեն մեկը չէ, որ բարձանում է բեմի վրա իրեն ցույց տա, իր պարելու ինակությունները ցույց տա, կամ ամեն մարդ չէ, որ իրավունք ունենալով ծանրադող բարձրացնելու կմոտենա և ասենք 100-150 կիլոգրամ ծանրաձևը կբարձրացնի։ Այնպես որ այո, իրավունքը պետք է լինի, բայց կա նաև օրենք, կա նաև կարգավորող մարմին, կա նաև տարբեր տեսակի այլ մեխանիզմներ և գործումներ, որոնք որ պետք է կարգավորեն դաշտը։ Եվ փաստորեն մենք այսօրվա օրենքով այնպիսի սահմանափակումներ ենք դրել, օրինակ, ինչի պետք է օրենքով նախատեսվի որևէ մարզում ընդամենը մեկ հեռուստաընկերություն ունենալը մարզային, ով ասեց, որ մնացած մարզային հեռուստաընկերությունները պետք է փակվեն, ինչի համար, ամեն մի մարզային հեռուստաընկերություն ունի իր լսարանը, գործել է, գործում է և չես հասկանում ինչու, թվային դարաշրջանում և երբ տեխնիկական հնարավորությունները ընդլայնվում են և բոլոր երկրներում դրա մասին խոսում են, զարգացման միտումները ակնհայտ է, մեզ մոտ չգիտես ինչու մի տարօրինակ օրենքի պատճառով պետք է դրվեն և փակվեն հեռուստաընկերություններ, ուղղակի անընդունելի է։ Այնպես որ բազմաթիվ այդպիսի խնդիրներ կան և հուսանք, որ այս կես տարվա հետաձգումը էֆեկտիվ կօգտագործվի իշխանությունների կողմից, նրանք հաշվի կառնեն մեր օրենսդրական առաջարկները, մեր մոտեցումները, մենք պատրաստ ենք քննարկումների և կարծում եմ, որ ի վերջո մենք կունենանք այնպիսի միջավայր և այնպիսի օրենք, որը որ թույլ տա այդ ոլորտը զարգացնելու և ոչ թե հետընթաց ապրելու։ Դուք մասնակցել եք հեռուստատեսության և ռադիո մասին օրենքի փաթեթի մշակմանը, ինչ լուծումներ եք առաջարկում այդ փաթեթում, ինչ խնդիրներ պետք է լուծվեին դրանցով։ Հիմնական խնդիրը, որ պիտի լուծվեր, թվային հեռարձակման անցնելուց հետո այսօր գործող այն հեռուստաընկերությունների, որոնք չունեն թվային եթերային հեռարձակման լիցենզիա, չփակվելներ, այսինքն որպեսզի նրանք շարունակեին գործել այս կամ այն կարգավիճակով։ Առաջարկվում էր շատ հասարակ լուծում, բոլոր նրանք, ովքեր ուզում են հեռարձակում ունենալ, պարզապես պարզ լիցենզիա եւ ստանում էին, ուրեմն հեռարձակման լիցենզիա, հետո իրենք որոշում էին, թե ինչ ձևով հեռարձակվեն, մտնեն կաբելային ցանց, մտնեն մասնավոր մուլտիպլեքս, արբանյակային հեռարձակում կամ որևէ այլ ձևով, այնտեղ գրված է այլ, որովհետեւ մենք չգիտենք ապագան տեխնիկական ինչ հնարավորություններ կտա, հա, խոսքը եթերային հեռարձակման մասին է, կաբելային հեռարձակման, այսինքն այն բոլոր ոլորտների, որը կարգավորվում է անոն։ Այսօր այդ հնարավորությունը չկա, այսինքն որովհետև հեռուստատեսություններ են համարվում նրանք, որոնք ունեն եթերային ցանցով թվային հեռարձակում իրականացնելու լիցենզիա, գումարած այն հեռուստաընկերությունները, որոնց լիցենզիան, անալոգային լիցենզիան մեխանիկորեն երկարաձգվել է 10 թվականից մինչև հիմա։ Պարզ է, այս լուծումն էինք մենք տալիս։ Երկրորդ լուծումը մասնավոր մուլտիպլեքսների մուտքը, որովհետև հիմա առայժմ գործող օրենքով նախատես
տեսված է միայն 4 պետական մուլտիպլեքսներ, որոնցով բնակցություն ստանալու այսպես կոչված սոցիալական պատետը։ Այն 25 հեռուստաընկերությունները, որոնք լիցենզավորվել են թվային հեռարձակման ցանցով եթերային հեռարձակում իրականացնելու համար։ Առաջարկը բխում էր ուրեմն նրանից, որպեսզի մնացած հեռուստաընկերությունները, ապագայում առաջացող հեռուստաընկերությունները հեռարձակման հնարավորություն ստանան մասնավոր մուլտիպլեքսների միջոցով, որովհետև թվային հեռարձակումը հսկայական կապուղիները ուրեմն ազատում, եւ այդ ազատված կապուղիները կարելի օգտագործել մասնավոր մուլտիպլեքսների համար։ Իսկ այսօրվա տեխնիկական լուծումները հնարավորություն են տալիս, որ մի մուլտիպլեքսը մինչև 20 ալիք եթերով հասցնի բնակչին։ Եվ վերջապես այնտեղ արդեն, քանի որ այդ խնդիրները փորձում էինք լուծել, մենք լուծում էինք տալիս նաև ուրեմն նախկինից մնացած խնդիրներին, այդ թվում եթերային հեռարձակում իրականացնելու լիցենզավորման, արդեն բարձր ընթացակարգով այդ լիցենզավորման մրցույթների կարգի սահմանմանը, հասարակական լսումների խնդիրների, երկու կարգավորող մարմինների ձևավորման նոր կարգերին առաջարկում եւ այլն։ Այսինքն արմատական փոփոխությունների պիտի ենթարկվեր հեռուստատեսության ռադիոմասին օրենքը։